Բարիօր հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոն եք դուք լսում կամ դիտում, սկսում ենք Իզեն հաղորդաշարը, այսօր առաջին խոսափողի մոտ հյուրընկալել եմ Ռոբերտ Սիմոնյանին, երաժիշտ, բասկիթառահար, երկրորդ խոսափողի մոտ Մոնիկա Մամյանն է աշխատելու, ողջունում եմ ձեզ Ռոբերտ։ Շատ ուրախ եմ, որ այստեղ եք, տարօրինակ կթվա Իզեն հաղորդմանը երաժիշտ, բասկիթառահար Ռոբերտ Սիմոնյանը։ Զինված Ռոբերտ Սիմոնյանը։ Դուք նաև Կաթիլ բենդից եք, մի քիչ ձեր մասնագիտության մասին պատմեք, ինչով եք ձեր առօրյան լցնում։ Իմ առօրյան լցնում ենք փորձերով, համերգներով, ստեղծագործական տարբեր պրոցեսներով, իսկ շաբաթ և կիրակի օրը հիմնականում առավոտյան ժամերին լցում են հրաձգարանում պարապմունքներով։ Կաթիլում ինչ եք անում։ Կաթիլում նվագում եմ բասկիթար, Կաթիլում ստեղծագործում ընկերներիս հետ, նվագում եմ համերգներ, նվագում եմ հայկական ժողովրդական երաժշտություն մեր մատուցմամբ, և այլ հետաքրքիր ու հաճելի բաներ եմ ունեցել։ Նշեցիք նաև, որ մինչև հաղորդումը նշեցիք, որ հանրային ռադիոյում եք նաև աշխատում։ Այո, աշխատում եմ հանրային ռադիոյում Հեսրադային սիմֆոնիկ նվագախմբում, գլխավորությամբ ժողովրդական արտիստ Սպայս Ֆիրոզենկյանի։ Դուք նաև զինված եք։ Այո։ Ինչքան ժամանակ է։ Արդեն հոկտեմբեր ամսին կլինի 2 տարի, անմիջապես պատերազմի հետո եմ գնել զենքս առաջինը, և 1 տարի հետո գնել եմ նաև երկրորդը, ավելի հեռահար զենք եմ տեղբերել, քան առաջինն էր։ Դուք նշեցիք, որ պատերազմից հետո եք զենք ձեռք բերել, ինչու որոշումը կայացվեց։ Որոշումը կայացվեց, որովհետև շատ ակտարու զգացվեց դրա կարիք տպահանջը, որովհետև երբ որ ինչ-որ մի բանի կարիք ունես ու տենց ինքը պասիվ կարիքների մեջ ընկնում, դու չես անդրադառնում իրան անընդհատ, իսկ երբ ակտիվ անում, անընդհատ ես կոպիտ ասած ցեցան գնում կամաչ, որ անընդհատ ուզում ես, չէ, ես պիտի զենք ունենամ, որ ապահովված լինեմ զենքի առումով։ Զինված լինելը վախեցնող է, օրինակ մեր հասարակության մոտ այս պահին շատ-շատերի մոտ վախ կա զինված մարդկանց հանդեպ, դուք մինչև պատերազմ, մինչև զենք ունենալը ինչպես էիք այդ ամենին վերաբերում, և պատերազմից հետո ինչ փոխվեց ձեր մեջ։ Պատերազմից առաջ վերաբերվում է բավականին նեյտրալ, որովհետև զենք ունի, ուրեմն օրինական այդ զենքը եւ այլն եւ այլն, իսկ պատերազմից հետո շատ ավելի դրա կան ու ավելի անհրաժեշտ եմ անհարում զենք ունենալը, որովհետև նույնիսկ իբր շրջապատում, ովքեր օրինակ զենք չունեն ու գիտեն, որ ես օրինական զենք ունեմ ու շատ պարտ եմ, ուրախ եմ, որ այդ ամեն ինչ ունեմ, իրանք էլ իրանց մեջ հողը լավ էլի, որ դու զենք ունես, մենք էլ հնարավոր է մի օր ունենանք, բայց շատ քիչ են ձևի մարդիկ, ովքեր որ ասում են, հա դե չէ, ինչի՞ տա պետք է զենքը, հաշված անձ ինքը տենց ունեն շրջապատում, բայց իրանց էլ էլ հասկանալ կարելի։ Այսինքն կարող ենք ասել, որ հատկապես պատերազմից հետո մարդկանց մոտ մտածելակերպի փոփոխություն է եղել, օրինակ եթե ձեր շրջապատով գնահատենք իրավիճակը, դա ձեզնով էր պայմանավորված, թե պատերազմն էլ ազդեցություն ունեցա, որպեսի վերաբերմունքը փոխվի։ Եվ որովհետև պատերազմից հետո բնականաբար արտնացավ ինչ-որ բաներ, հասնոտ ինքնը պաշտպանվելու ինստինկտներ արտասա, որ չէ, պետք է ինչ-որ մի կերպ ինքնը պաշտպանվել, ինչ ուզում է լինի։ Դուք նշեցիք, որ բացի նվագելու ձեր օրվա մի մասն էլ անցկացնում եք զենքի հետ։ Այո։ Ազատազենում եք կրակում։ Մի քիչ պատմեք մեզ այդ ամբողջ պրոցեսը ոնց է լինում։ Առավոտյան արթնանում եմ, բացում եմ իմ սեյֆը, վերցնում զենքը, ստուգում եմ դիսկավորված է, թե ոչ, նում եմ պայուսակի մեջ, ստում իմ մեքենա, իմ գնում ազատազեն, հանդիպում իմ ընկերներին, հրահանգիչներին,
հրաշք միջավայրում եմ հայտնվում ընդեղ գտնվելով, գրակում եմ իմ սիրած 500-600 մետրանոց տիրախտերին, երբ որ գտնում եմ կոնգերին այդ ձայնի շատ ուրախանում եմ, Վայելք է, միանշանակ, այսինքն երաժշտության հետ համադրելով կապ կա ամեն դեպքում, ինչքան ժամանակ եք անցկացնում ազատազենում օրվա ընթացքում և ընդհանրապես շաբաթվա կտրվածքով, ամսվա կտրվածքով? Ազատազենում շատ հեշտ է ամբողջ օրը անցկացնելը, որովհետև երբ գնում ես այդ աուրայի մեջ, մեկ նայում ես, տեսնում ես, որ արդեն 7-ն այդ բարքատանքից ուշանում ես, քանի որ ճիշտ ես ու աշխատում ես 3 օր ժամերին, բայց աշխատում եմ 3-4 ժամից ավել չհասկացնել, որովհետև բավական այս ծամը 3-4 ժամը։ Ընդհանրապես զենքի հանդեպ հատուկ վերաբերմունք կա, ինձ թվում է, որ ոչ բոլորը դա գիտեն, օրինակ, երբ մենք էինք գնացել ազատազեն, ինձ շատ հետաքրքիր էր, որ հրահանգիչներից մեկով մեզ բացատրում էր, ասում էր, որ զենքը չի կարելի, օրինակ, այսպես բռնել, որովհետև դա անարգանք է զենքի հանդեպ, ես ուշադիր լսում էի, դուք առհասարակ զենքի հանդեպ ինչ վերաբերմունք ունեք, ոնց եք իրեն ընկալում։ Նուր փորձ եք տալիս, որ հետո շատ տոնց։ Ինչպես վերաբերվում եմ իմ երաժշտական գործիքներին, շատ մեծ սիրով և քնքշանքով կարելի այդպես ասել, որովհետև իրանց միջոցով ես արտահայտում եմ իմ էմոցիաները երաժշտության միջոցով և իրանց որպես գործիք օգտագործելով, իսկ զենքը իմ ամենաընկերներից է, որովհետև եթե ես պաշտպանվեմ կամ հարձակվեմ, իրանով եմ պաշտպանվելու կամ հարձակվելու, հետ միասին։ Իսկ երաժշտական գործիքն է ձեր լավագույն զենքը, թե զենքը հենց ուղիղ իմաստով զենքը։ Թող զենքը չնայխանա ինձ, բայց երաժշտական գործիքը, որովհետև ես երաժշտական գործիքի հետ ամենօրյա պատերազմի մեջ եմ, ինչպես նշեցի, որ մենք նվագում ենք հայկական ժողովրդական իրավիճակ, որը շատ ու շատ անհրաժեշտ է հիմա մեզ, որովհետև տեսնում եք ինքներդ ինչ է կատարվում աշխատային ասպարեզում ու պետք է մեզ էլի որոշակի ագրեսիվ պայքար պետք է հիմա մեզ։ Վատավիճակը մշակույթի։ Վատ հարաբերական ասված, որովհետև իմ պատկերացում կարող է վատա, ձեր պատկերացում կարող է նորմալ։ Ձեր տպավորությունները ընդհանրապես, այս պահին ինչ վիճակում է մեր մշակույթը, դուք ուղիղ կապի մեջ եք, դուք ամենօրյա շփման մեջ եք երաժիշտների հետ։ Վատը այն առումով, որ ինչ մատուցումը շատ հեշտ առանց աբսոլյուտ մտածելու մասին, թե լավն է թե վատն է, ընդունվում է, ոչ ինձ թվում է կարելի է մշակույթի մարդկանց հաճախ փորձ է արվում կամ մշտապես փորձ է արվել ռազմական ոլորտից, այսպես ասաց, հեռու պահելու, որովհետև ընկալվում են որպես միջուկ պետության համար, ինչ-որ չափով և պատերազմներին հատկապես մասնակցելիս, վերջին պատերազմին նկատած կլինեք, որ ասում էին, ինչու են այս մշակույթի գործիչները գնում առաջնակից, որովհետև նրանք հետո մեզ այլ տեղերում են պետք գալու։ Դուք ոնց եք վերաբերում այդ տեսակետին, առհասարակ կապ ունի դու մշակույթի գործիչ ես, քաղաքական գործիչ ես, առհասարակ ռազմական գործին, որքանով պիտի ներգրավված լինես։ Ինչ թվում է պատերազմը արդեն այն լևլն է, այն ինստանցիան է, որ արդեն դու երաժիշտ ես, դու կոշկակար ես, ընդհանրապես տարբերություն չկա, իսկ օրինակ խաղաղ ժամանակ ռազմական գործի մեջ երաժշտությունը բավականին մեծ դեր ունի, դու գիտեք ռազմական նվագախմբեր կան, ովքեր որոշ միսիաներ ունեն ու կատարում են Հայաստանում լավ, դրա համար էլ երաժիշտները ծառայում են նվագախմբերում, կարելով իրենց պարտքը։ Ձեր տպավորության պատերազմի ժամանակ երաժշտությունը, երգը, պարը, որքանով են ճանապարհ հարթում դեպի հաղթանակներ, դա ինչ կարևորություն ունի հաղթանակ դիտանք։ Ես ավելի շատ եկեք կարևորեմ մինչ պատերազմը,
Շատ լավ։ Երկը երաշտությունն ու բարը թե ինչ կարող է կերտել պատերազմի ժամանակ, որովհետև քիչ շատ կոպիտ եմ ասում, բայց երբ լսում ենք թուրքական երաշտություն հայրեն, բարը որ գնում եք թուրքի դեմ պատերազմ, քիչ լոգիկայից հեռու է այդ ամեն ինչը։ Միանշանակ։ Զինված հասարակություն ունենալը, Ռոբերտ, արդյոք այս պահին մեր պետությունում հավանական է, որպեսզի գոնե 50%-ով այդ ամենը իրականություն դառնա։ Ինչու ոչ։ Միտում դուք տեսնում եք։ Միանշանակ տեսնում եմ, որովհետև ինքս գտնվելով որսորդական կամ ռազմական խանութներում, որտեղ վաճառվում են զենքեր, չկան զենքեր ուղղակի, չկան, ու հարցնում եմ, եթե պահան ճարկը կա, բերեք էլ, ինչ չեք բերում, ասում եմ այնքան եք բերում, որ որքան հնարավորով միանգամից առնում են։ Այսինքն վաճառքը մեծացել է։ Դուք նախկինում հետաքրքրվել եք, նման տենդենց եղել է զենքի հանդեպուշ։ Պատերազմից առաջ չի եղել, որովհետև հարազատների մեջ նույնպես էլ զինված մարդիկ կան, ես միջև հետել եմ առնչվել այդ հարցերի հետ։ Զինված մարդիկ մտածելակերպով տարբերվում են ըստ ձեզ հայրենիքի հանդեպ վերաբերմունքով նաև։ Ուզում եմ պետք է մտածելակերպով տարբերվես, որ լինես զինված, որ այդ քայլին գնաս որոշեք։ Ինչով հատկապես պիտի տարբերվես, ինչն է տանում զենք գնելուն, ինչու մարդ պիտի որոշում կայացնի և գնա, այդ բնավորության որ գիծն է, որ դրդում է դրան։ Մարդ, որ որոշում է կայացնում, գնում է սա կամիսաները անցնում, որ զենք առնի, ինքը 99% դեպքերում չի առնի այդ զենքը, որ օգտագործի ինչ-որ անձնական և այլների համար, չգիտեմ ինչ-որ, պահպանելու համար մեկին, չգիտեմ, ես չեմ պատկերացնում, որ եթե մարդ ուզի տենց անի, ապա կգնա և օրինական զենքը գնի։ Հիմա ուզում է տենց անի, ապա մեթոդներ կգտնի զենք ձեռքերը։ Այսինքն այն, որ անդադ ռիսկերի մասին է խոսվում, որ եթե հասարակությունը զինված լինի, մեծ են ռիսկերը, որ հանցագործությունները կշատանան, սպանություններ, այդ ամենը ավելի շատ միֆական է։ Ազատազանում ընկերներից մեկը ստատիստիկա ինձ ասեց, ես ուղղակի ապշել է, ես չէի ելատում, որ կրա տենց լինի։ Օֆիցիալ ոստիկանության տվյալ ստատիստիկան է, թե պատերազմից առաջ և հետո, որ կացվում, որ գնվել են զենքեր, օրինական զենքեր, և օրինական զենքերի կատարված հանցագործությունները համատական ավելի պակասին, քան անօրինականից։ Այսինքն հակառակ աշխատել տենդենցիան։ Իսկ զինված գործին կանանց ներգրավումը դուք ո՞նց եք գնահատում, արդյոք դա ևս անհրաժեշտություն է, պիտի սեռային տարբերություն դնել այս հարցում։ Ինչու դնել սեռային տարբերություն, երբ պատերազմում եք, պատերազմում եք ամբողջ ազգով։ Ձեր շրջապատում կան զինված կանայք։ Այո, երիտասարդ։ Եվ դուք որպես տղամարդ, այսինքն նորմալ եք ընդունում, երբ ձեր կողքի կինը կարող է զինված լինել։ Նույնիսկ մի քանի դես երաժիշտան համարավանդ և հեկական ազգային երաժշտություններ նվագում, ես մի քանի հարսանեք եղավ, որ կավորը հարսինով տեսային, նվիրում էին զենքեր, օրինական զենքեր են նվիրում, այսինքն նորմալ է լրիվ ու կարող են զինվել նաև աղջիկներն ու կանայք։ Եվ պիտի դա արդեն մշակույթ դառնա մեզնում։ Ինչ ձենք է այսօր ձեր ձեռքի տակ։ Իմ ձեռքի տակ RPK գնդացի կարկասի վրա հավաքված քաղաքացիական Webo 2013 մոդելի ձենք է։ Իսկ ձենքի օրենքի նոր փոփոխությունները որ քննարկում են, ծանոթացել եք դրան, որքանով եք կողմ դեմ, որ կետերն են ընդունելի ձեզ համար, որոնք ոչ, ինչ փոփոխություն։ Ծանոթացել եմ և հիմնական բոլոր կետերի հետ էլ համիտ եմ, որովհետև փաստացի զենք գնելը դառնում ավելի բարդ պրոցես, որովհետև ավելի բարդ կամիսաներ, ավելի բարդ գնություններ ես անցնում իրավունքի համար զենք ձեռբերելու, բայց հեշտացվել է ակոսա փող զենք ունենալու ընթացք կարգը, որը շատ ավելի լավա, որովհետև
Ianca ori lav sunt. Havele lui ինչ-որ բան ունեք, այն հասարակությանը, մեր հասարակությանը, որը անդադար պատերազմի մեջ է, ինչ կոչ կանեք դուք, որպես զինված մարդ? Որպես զինված մարդ, զինվեք, երբ լսեք որակը երաժշտություն։ Շնորհակալ եմ շատ, Ռոբերտ։ Հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, իզենն էիք դուք լսում կամ դիտում, մեր տաղավարում այսօր հյուրընկալել էի Ռոբերտ Սիմոնյանին, բաս գիթարահար, ինչպես նաեւ զինված բաս գիթարահար, տաղավարում աշխատեց Մոնիկա Մամյանը։